Սպիտակա ձյունիկը և յոթ թզուկները, գրի եղբայրներ։ Լինում է չի լինում մի թագավոր և թագուհի։ Նրանք մի հրաշք աղջնակ են ունենում, մաշկը ջերմակ ջերմակ, շուրթերը ալ, իսկ մազերը սաթի պես սև։ Հենց դրա համար էլ աղջկան կոչեցին Սպիտակաձյունիկ։ Ցավոք թագուհին շուտ է մահանում, և թագավորը ամուսնանում է երկրորդ անգամ։ Թագավորի նորքինը շատ գեղեցիկ էր, բայց չար հոգի ուներ և չէր սիրում Սպիտակաձյունիկին։ Թագուհին մի կախարդական հայելի ուներ, որի հետ խոսում էր։ Ամեն առավոտ նայում էր հայելու մեջ և հարցնում. «Հայելի, այ հայելի, ով իմ չքնաղ հայելի, ասա, ով է աշխարում, ամենագեղեցիկն ու անկրկնելին»։ Հայելին միշտ պատասխանում էր. «Ով թագուհի, թագուհի, դու ես ամենագեղեցիկն ու անկրկնելին անկասկած»։ Թագուհին շատ գոհ ու երջանիկ էր, բայց անցավ 7 տարի, Սպիտակաձյունիկը մեծացավ ու չքնաղ օրիորդ դարձավ։ Եվ մի օր էլ, երբ թագուհին հարցրեց հայելուն, թե ով է ամենագեղեցիկն ու անկրկնելին, հայելին այսպիսի պատասխան տվեց. «Օ, թագուհի, թագուհի, դու չքնաղ ես, խոսք չկա, բայց Սպիտակաձյունիկն է աշխարում, ամենագեղեցիկն ու անկրկնելին»։ Թագուհին առանց այդ էլ նախանձում էր Սպիտակաձյունիկին։ Հայելու պատասխանից հետո թագուհին չարությամբ լցվեց։ Նա կանչեց անտառապահին և հրամայեց սպանել Սպիտակաձյունիկին։ Բայց անտառապահը չկարողացավ այդպես դաժան վարվել Սպիտակաձյունիկի հետ։ Նա վերցրեց Սպիտակաձյունիկին, տարավ անտառ և թողեց այնտեղ։ Այսպես Սպիտակաձյունիկը փրկվեց չար թագուհուց, նա սկսեց միայնակ թափառել անտառում։ Սպիտակաձյունիկը գնաց և գտավ մի փոքրիկ խրճիթ։ Խրճիթի դուռը բաց էր, և Սպիտակաձյունիկը ներս մտավ։ Խրճիթի ներսում ամեն ինչ շատ կեղտոտ էր։ Կենտրոնում մի սեղան էր դրված, որի վրա 7 ափսե և 7 բաժակ կար։ Բուխարու մոտ 7 փոքրիկ աթոռ էր դրված, իսկ պատի տակ գույնզգույն վերմակներով 7 մահճակալ կար։ Բուխարու կողքին զամբյուղով փայտ էր դրված։ Սպիտակաձյունիկը կրակ վառեց, մաքրեց ամբողջ տունը և մի շատ համեղ կարկանդակ թխեց։ Հետո նստեց փոքրիկ մահճակալների վրա և քանի որ շատ հոգնած էր, շուտով քնեց։ Բանից պարզվում է, որ խրճիթը պատկանում էր 7 թզուկներին։ Երբ թզուկները երեկոյան տուն վերադարձան, տեսան Սպիտակաձյունիկին խոր քնած։ Նրան ձայներից Սպիտակաձյունիկը արթնացավ։ Նա սկզբում շատ շփոթվեց տեսնելով 7 թզուկներին, բայց հետո նրանց պատմեց, թե ինչպես է հայտնվել նրանց խրճիթում։ 7 թզուկները շատ զարմացան, երբ իմացան չար թագուհու մասին։ «Թույլ կտաք մնալ ու ապրել ձեզ հետ», ասաց Սպիտակաձյունիկը։ «Ես ամեն օր կմաքրեմ տունը և համեղ ճաշեր կպատրաստեմ, հոգ կտանեմ ձեզ»։ 7 թզուկները անչափ ուրախացան և անմիջապես Սպիտակաձյունիկի համար աթոռ ու անկողին պատրաստեցին։ Իսկ այդ ժամանակ պալատում չար թագուհին հարցնում է իր հայելուն. «Հայելի, այ հայելի, ով իմ չքնաղ հայելի, ասա, ով է աշխարում ամենագեղեցիկն ու անկրկնելին»։ Եվ պատկերացնում եք չար թագուհու զայրույթը, երբ հայելին ասաց. «Օ, թագուհի, թագուհի, դու չքնաղ ես,
խոսք չկա, բայց աշխարում ամենագեղեցիկն ու անկրկնելին սպիտակադյունիկն է, ով ապրում է անտառում յոթ թզուկների հետ։ Այդ ժամանակ չարթագույն որոշեց չարչի պարավի շորեր հագնել և գնալ գտնել սպիտակադյունիկին։ Այսպես նա դուրս եկավ պալատից և գնաց անտառ, որոնելու յոթ թզուկների խրճիթը։ Նա մի զամբյուղ խնձոր էր իր հետ վերցրել, որտեղ դրել էր կարմիր գույնի խնձոր թունավորված։ Նա գտավ թզուկների խրճիթը և դուռը թակեց։ Սպիտակադյունիկից խնդրեց մի բաժակ ջուր, իսկ փոխարենը առաջարկեց այդ կարմիր խնձորը։ Սպիտակադյունիկը շնորհակալություն հայտնեց խնձորի համար։ Նա այնքան հյութեղ ու կարմիր էր, որ սպիտակադյունիկը չդիմացավ և անմիջապես կծեց այն։ Կծեց, թունավորվեց ու ընկավ գետնին։ Երբ թզուկները վերադարձան, սպիտակադյունիկին գտան անշնչացած ընկած գետնին։ Նրանք շատ զգուշորեն սպիտակադյունիկին պարկացրեցին աթոռների վրա և հուսահատված դուրս եկան տանից։ Իսկ այդ ընթացքում չարթագուհին հարցնում է Հայելուն. «Հայելի, այ Հայելի, օ իմ չքնաղ Հայելի, ասա, ով է աշխարում ամենագեղեցիկն ու անկրկնելին»։ Այս անգամ Հայելին պատասխանեց. «Օ Թագուհի, Թագուհի, դու ես ամենագեղեցիկն ու անկրկնելին անկասկած»։ Թզուկների խրճիթի մոտով մի գեղեցիկ արքա յազն է անցնում և պատուհանից նկատում է սպիտակադյունիկին քնած, ձայն է տալիս, բայց աղջիկը նրան չի պատասխանում։ Ներս է մտնում տուն և մոտենում սպիտակադյունիկին։ Արքայազնը սպիտակադյունիկին տեսնում է և առաջին հայացքից սիրահարվում։ Արքայազնը խոնարհվում ու համբուրում է աղջիկա ալ շուրթերը։ Սիրո գեղեցիկ համբույրից հետո թույնը անմիջապես չքանում է և սպիտակադյունիկը արթնանում է։ Արքայազնը ժամանակ չի կորցնում և խնդրում է սպիտակադյունիկին ամուսնանալ իր հետ։ Սպիտակադյունիկը համաձայնվում է դառնալ արքայազնի կինը, միայն այն պայմանով, որ թզուկներն իրենց հետ ապրեն պալատում։ Այդպես էլ եղավ։ Արքայազնը ամուսնացավ սպիտակադյունիկի հետ և նրանք բոլորը երջանիկ ապրեցին մինչև խոր ծերություն։ Իսկ ինչ եղավ չարթագուհու հետ։ Արքայազնի և սպիտակադյունիկի հարսանիքի օրը չարթագուհին կրկին հարցրեց Հայելուն. «Հայելի, Հայելի, օ իմ չքնաղ Հայելի, ասա, ով է աշխարում ամենագեղեցիկն ու անկրկնելին»։ Հայելին պատասխանում է. «Ամենաչքնաղն աշխարում սպիտակադյունիկն է, որ ամուսնանում է գեղեցիկ արքայազնի հետ»։ Այս խոսքերը լսելուն պես թագուհու սիրտը ճաքում է և նա անշնչացած ընկնում է գետնին։ Սպիտակադյունիկը և յոթ թզուկները, Գրիմ եղբայրներ։